Եթերում հերթապամասը հաղորդաշարի կիրակնորյա թողարկումն է, բարը ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Ավազակային հարձակման փափշտակված դրամը, գաղտնի փականով դանակը, գործարանային արտադրության օդամղիջ և գազային ատրճանակները, ինչպես և դիմակները արգրավվել են։ Խաբեության վստահությունը չարաշահելու, բռնության կամ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով մարդուն գաղտնի կամ բացահայտ արևանգելը պատժվում է ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով։ Եթե ընտրել ես քննիչի մասնագիտությունը, ուրեմն միշտ պիտի հիշես, գործդ մարդկային ճակատագրի հետ է, և մարդ մնալը առաջնահերթ խնդիր։ Հուլիսի 6-ին տեղի ունեցավ ոստիկանության կենտրոնականի բաժնի նոր շենքի բացումը, որը հերթական լուրջ քայլն է համակարգի ծառայությունների աշխատանքային պայմանների բարելավման, քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացման ճանապարհին։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոնական բաժնի նոր վարչական շենքի բացմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախագահը շրջայց կատարեց նորաբաց վարչական շենքում, ծանոթացավ կատարված շինարարական աշխատանքներին և անձնակազմի համար ստեղծված աշխատանքային պայմաններին։ Նորակառույց շենքի շահագործումը քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացման և ոստիկանության ծառայողների աշխատանքային պայմանների կատարելագործման անհրաժեշտ տեխնիկական ու նյութական ապահով ծառայությունը ժամանակակից եղանակներով կազմակերպելու առաջնահերթություններից էր։ Նորամուտը նախ և առաջ ոգևորությամբ են ընդունում հենց իրենք, ոստիկանները։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանը, կարևորելով աշխատանքը նորովի կազմակերպելու հնարավորությունները, մասնավորապես նշեց. Այսօր տոն է ոստիկանության Երևան քաղաքի վարչության անձնակազմի համար և կրկնակի տոն այն աշխատակիցների համար, ովքեր աշխատում են ներկայիս պահին ոստիկանության կենտրոնականի բաժնում և աշխատել են։ Բաժնի նախկին շենքն անբարեկարգ էր և անհարմարավետ, փայտե հատակներ ու ծածկեր, ծառայության կազմակերպման և քաղաքացիների ընդունելության անբավարար պայմաններ, ինչը ոչ միայն անհարիր էր մայրաքաղաքային ոստիկանական բաժնին, այլև խանգարում էր ծառայողական պարտականությունների լիարժեք իրականացմանը։ Նորակառույց վարչական շենքը, որը զբաղեցնում է 4500 քառակուսի մետր ընդհանուր մակերես, ունի 4 վերգետնյա և 1 ստորգետնյա հարկեր, պահպանված են շինարարական բոլոր նորմերը, շուրջ 80 հարմարավետ աշխատասենյակները հագեցված անհրաժեշտ գրասենյակային կահույքով ու տեխնիկայով, գործում են ժամանակակից կապի համակարգ, գործառնական պահանջներին լիարժեք համապատասխանող հերթապամաս, նիստերի և խորհրդակցությունների դահլիճ, անձնագրային ծառայության սրահ, այցելուների ընդունելության և պատշաճ սպասարկման բոլոր պայմաններով ստորգետնյա ավտոկայանը տեղի և այլն։ Բարեփոխումների ընդհանուր ծրագրումը այս գործընթացը մենք արդեն Գյումրիի բաժինն ենք հանձնել, նույնատիպ քանաքեր Զեյթունի բաժինն ենք հանձնել, մի շարք անձնագրային բաժանունքներ, հենակետեր, այսօր հանձնում ենք հրաշալի շենքը կենտրոնի ոստիկանության, որովհետև երևի թե ամենաանմխիթար վիճակում գտնվող շենքերից մեկն էր կենտրոնի, Երևան քաղաքի կենտրոնական բաժինը, այսօր մենք ունենք լավ բարեկեցիկ գեղեցիկ շենք, և ես կարծում եմ, որ սա տրամադրվում էր ոստիկաններին ավելի արդյունավետ աշխատել, այսինքն հնարավորությունները համահունչ պետք է լինի կատարած աշխատանքին։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի նորակառույց շենքի շահագործումով ևս մեկ քայլ արվեց համակարգի բարեփոխման ծրագրի իրականացման ճանապարհին, որի նպատակը նոր ոստիկանության ձևավորումն է, ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդումը, բոլոր պայմանների ապահովումը հանցավորության դեմ պայքարի, հանրությանը լիարժեք ծառայություն մատուցելու և քաղաքացու իրավունքների պաշտպանության համար։ Օպերատիվ գործողության ժամանակ ակնթարթ անգամ չկորցնելը, ակնթարթային որոշում կայացնելը մեկումնային է լինում։ Առանց չափազանցության սա այն գործոնն է, որը հետո հնարավորություն է տալիս վստահեցնելու, օպերատիվ իրավիճակը վերահսկելի է։ Հունիսի լույս 30-ի գիշերը Երևանում օպերատիվ աշխատակիցների կողմից զինված ավազակախումբ զինաթափվեց։ Գործողությունն իրականացվեց արագ ու պրոֆեսիոնալ։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն բերման ենթարկվեցին նախկինում 10 անգամ դատապարտված առանց մշտական բնակության վայրի 48-ամյա Ալբերտ Տոնոյանը և նախկինում դատապարտված 24-ամյա Էդգար Կարապետյանը։
այն մեքենայով հանդերձ, որով ժամեր առաջ գնացել էին ավարարության։ Անձնական խուզարկությունն ու մեքենայի զննումը խոսուն արդյունք տվեցին։ Ահա եւ հանցագործության գործիքները եւ զուգագուլպաները, որ ավազակության պահին քաշել էին երեսներին եւ հափշտակված գումարը։ Հունիսի 30-ի առավոտյան մեր նկարանող խումբն Արարատում էր գիշերը կատարված ծանր հանցագործության մանրամասներին ծանոթանալու համար։ Զինված ավազակությունը տեղի էր ունեցել Արարատի մարզի Ավշար գյուղում։ Ժամը 1:30-ի սահմաններում Խաչիկ Պողոսյանի տան պատուհաններից մեկի արգելացանցը կտրելով 3 դիմակավոր ատրճանակները ձեռքներին մտել էին ներս։ Նախասրահում սեղանին զգալի գումար էին գտել, բայց երևի ավելին էր պետք, մտել էին ննջասենյակներից մեկը։ Վառում են լույսը ու զենքը պահում են մեր վրա, մեր բարկաց վիճակում, մենք բարկաց, ես ու կինս, երկուսով զենքը պահում են վրա մեզ ու ձեն են տալի, սպառում են, որ ոսկիները որտեղ ա, փողերը որտեղ ա, ես էլ ասում ոչ ոսկի ունեմ, ոչ փող ունեմ, ինչ կա, ստեղ ա, նայեք, վերցրեք, գնացեք, մենակ մեզի հանգիստ թողեք։ Միշտ էլ գնում է երեխաների սենյակը։ Այո, տանտիրոջ նյարդերը տեղի էին տվել, երբ անհակ ավազակները զենքի սպառնալիքով արթնացրելու հարևան ննջասենյակից ծնողների մոտ էին քաշտվել երեխաներին։ Երեխաներից մեկին աղջիկ ասի, այդ ընթացքում բերում ստեղ, հա, մերը աղջիկը ստեղ ու ասում է, բա երեխեքին սպառնում եք, բա երեխեքին կխփենք, բան կանենք, գումարն ոսկի տեղ ասա։ Մեկ շմնում եմ, նորից տղայս եմ բերում ստեղ, հա, նորից բա նույն բանը տղայիս, բա երեխեքին բան կանենք, կխփենք, ես կանենք, ոսկիները տղայս են ասում, տախսել ջղայնանալով, պապա, որտե փող ոսկի կա, դու թո գնան։ Միայն պատկերացնել կարելի է, ինչ սարսափ էր այդ րոպեներին Պողոսյանների ննջասենյակում։ Խաչիկը խնդրում էր հեռանալ, ընտանիքի անդամներին չվնասել, երդվում էր, որ ավազակների գտած 1,700,000 դրամն է, էլ գումար չունի, սակայն դիմակավորները շարունակում էին հոխորտալ ու ատրճանակները ճոճել։ Դժոխային մղձավանջը կարծես չէր ավարտվելու, տանտերը վերջնականապես կորցրել էր գլուխն ու… Որ անդամ տենց են ասում, բորբոքվելուց ասում այ տղան խփմես, խփի, խփի, զենքը վերցրես, խփի, հա, վերջ այդ տղեն, հա, այդ ընթացքում, որ ես տենց եմ ասում, ինքը ատրճանակով հարվածում է գլխիս, հարվածում է, ես կողքեմ եմ գնում, այդ մոմենտին աղջիկս ձեռքը բարձրացնում է, որ խփի իրան, հա, այդ բանից, էդի աղջիկ ասել խփելով մազերից քաշում գցում է տեղաշորին, այդ մոմենտին ես բորբոքվում եմ, որ բորբոքվում եմ, հելում եմ իրան, խփում եմ, այդ մոմենտին ինքը կրակում է, կրակում է վրես, չի կպնում, բայց տղայիս վրա կրակում են, տղայիս կպնում է կողքին, հաշարիկ։ Այդ ընթացքում ես ձեռս գցում եմ անկողնուտ տակ, իմ օրինական գրանցված զենքը վերցնում եմ, այդ ընթացքում իրանք որ տերնում են զենքը, հա, ու դուրս եմ փախչում, դուրս փախչելով ես, հա, հետերներից կրակում եմ, չի կպնում։ Իսկ խմբի ավակը, կյանքի ավելի քան 30 տարին կալանավայրերում սպառած Ալբերտը, նույնիսկ հետո ոստիկանության բաժնում էր, մտածված ու սառնարյուն դեր խաղում։ Խոսքի մեջ զուգահեռաբար կատարվածը վերապատմելով ըստ իր հայեցողության ու շահերի, հատկապես զոհերի նկատմամբ բռնություն գործադրելու եւ տանտիրոջ որդու վրա կրակելու վերաբերյալ։ Տեսա արդեն, որ դեպի փողտվող չի երեք կամ բան կամ վախում են, կիկնոջն եմ ասել, ըմ քույրի չեմ։ Մի վախեցի, ոչ մի բան չկա, հանգիստ եղի, քեզ ոչ մեկին ոչ մի բան չի անի, ամուսնուդ հետ ենք եկել խոսանք, երեխեքին եմ ասել, կնոջն եմ ասել, որ հանգիստ եղեք, ոչ մեկ ոչ մի բան չի ասի ձեզ։ Ինքը արձակվել է վերս երկու անգամ էլ, զերը, զենքը ձեռով եմ խփել,
ձերով խփել են, որ այնքան որ հերո գնա։ Ասել եմ, մի արի մոտիկ հանգիստ խոսանք, այդ փողը դուր գնանք։ Ընտանիքի անդամների նկատմամբ բռնություն չեք գործադրել։ Չէ, ոչ մի բան, ոչ, ընդհանրապես դաժե քնտրել եմ, որ հանգիստ լինեն, ոչ մի բան չլինեն, ոչ կապը, ոչ կապել են, ոչ բան են գարել, այդպես բան չի եղել, որ մտնենք ընդ եսին ինչի համար։ Իսկ իրողությունն ահա։ Անհապաղ հիվանդանոց տեղափոխված պատանուն բժիշկներն անմիջապես անհրաժեշտ օգնություն էին ցուցաբերել ու տվել եզրակացությունը, որով այնի ձախ կողմնային պատի հրազենային կույր վիրավորում։ Այո, բարեբախտություն էր, որ Պողոսյանների ընտանիքից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Չհաշված հոգեբանական ծանր սթրեսը, գուցե բարեբախտություն էր նաև, որ փախչող ավազակների հետևից տանտիրոջ օրինական որսորդական հրացանից արձակած երկու կրակոցը ևս կյանք չխլեց։ Իրադարձությունների զարգացումը գուցե բացարձակ անկանխատեսելի էր փախստականների համար։ Ավազակության պահին տանտիրոջ որդին կարողացել էր թաքուն հեռախոսազանգ կատարել համագյուղացի բարեկամին, սա էլ իր հերթին տեղամասային տեսուչին, որը ևս համագյուղացի էր։ Տեղեկություն ստացա, որ Ավշար գյուղում Խաչիկ Պողոսյանից տան մոտից կրակոցի ձայներ են գալիս։ Ես անմիջապես իմ անձնական ավտոմեքենայով գնացի դեպի կրակոցների կողմը, տեսա տան մոտից մեծ արագությամբ Opel Magnish-ի ավտոմեքենան սլացավ դեպի Երևանի կողմը։ Սկսեցի հետապնդել այդ ավտոմեքենային։ Հետապնդման ժամանակ ես կապվեցի ոստիկանության Արարատի բաժնի ղեկավարության հետ եւ մեկ զեկուց առայության զանգահարեցի, որ կրակոցներ եմ լսել ու հետապնդում եմ Opel Magnish-ի ավտոմեքենան։ Հետապնդումը շարունակել եմ մինչեւ Արարատի մարզի Մղջյան գյուղի մոտ, դրանից հետո ինձ միացավ օպերատիվ խմբի աշխատակիցները, որոնք նույնպես սկսեցին շարունակել հետապնդումը։ Ոստիկանության Արարատի բաժնից անմիջապես օգնություն ուղարկելով տեղամասային տեսուչին անհապաղ հայտնել էին մարզային վարչություն, նաև քրեական հետախուզության գլխավոր վարչություն։ Օպերատիվ տեղեկությունները ստանալուց անմիջապես հետո ձևավորեցին օպերատիվ խմբեր, որոնք դառնակալում կազմակերպեցին Երևանից արտաշատ մտնող ճանապարհին։ Այնուհետև, նկատելով Opel Vectra Magnish-ի արծաթագույն ավտոմեքենան, անուր կերպով օպերատիվ խմբերով սկսեցին հետապնդել ավտոմեքենան։ Դավիթ Բեկ Ավետիսյան խաշմերուկում օպերատիվ խմբերը ամիջապես կանգնեցրեցին կասկածելի ավտոմեքենան և կասկածալներին ավտոմեքենայի միասին բերման ենթարկեցին քրեական հետախուզության գլխավարձին։ Ավելենք, որ կասկածյալների մոտ հայտնաբերված ավազակային հարձակմամբ հափշտակված 1,640,000 դրամը գաղտնի փականով դանակը, գործարանային արտադրության օդամղիչ և գազային ատրճանակները, ինչպես և դիմակները, արգրավվել են։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են խմբի երրորդ անդամի անձը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ, շարունակվում է նաև փաստի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Այսօր էլ ոմանց թվում է, թե ամուսնության նպատակով աղջիկ փախցնելը հնուց եկած գեղեցիկ սովորույթ է, ավանդույթ։ Այնինչ այս պսևդո ավանդույթն ամբողջովին համընկնում է քրեական օրենսգրքի 131-րդ հոդվածի առաջին մասի ձևակերպմանը, որը նախատեսում է 2-ից 5 տարվա ազատազրկում։ Մեր թեմատիկ էջը։ Բարև ձեզ, ես եկել եմ ձեր աղջիկա ձեռքն ու սիրտը խնդրելու։ Բայց որքան հասկանում եմ, դեմ եք, հա՞։ Բայց ախր ես նրան սիրում եմ։ Հա, բայց ախր նա էլ ինձ է, չէ՞ սիրում։ Չէ։ Լավ։ Շատ լավ։ Սիրահարված եք։ Ուզում եք ամուսնանալ, բայց աղջիկը հայրիկը, մայրիկը, գուցե եթե հենց ինքը աղջիկը դեմ են, եւ դուք կարծում եք, որ այլ տարբերակ չկա, պատվի հարցը։ Մնում է միայն հաղցնել աղջիկը։ Մեզանում մի տարածված կարծիք կա, որ աղջիկ փախցնելը ոչ միայն մանկությունից մնացած հաճելի խախի հիշողություն է, այլև հին հայկական սովորույթ։ Դրան հավատալը գուցե եւ ռոմանտիկ է, մի քիչ էլ խենթ, բայց խենթության ու հանցագործության զուգահեռները հեշտությամբ կարող են հատվել։
Ծայրահեղ ռոմանտիզմ ապրող աղջիկ փախցնողները հարսանյաց մեքենայի փոխարեն կնստեն ոստիկանության ավտոմեքենան ու ձայնային ազդանշանների ուղեկցությամբ կտեղափոխվեն ոչ թե հարսանյաց հանդիսությունների սրահ, այլ ձերբակալվածների պահման վայր։ Նախկին քրեական օրենսգրքով և նաև մյութենական մի շարք երկրների օրենսդրությամբ քրեական նախատեսվում էր առանձին հանցակազմով ելնելով ազգային սովորութային առանձնահատկություններից, բայց քանի որ հասարակական հարաբերությունները դրանք քարացած երևույթներ չեն և զարգանում են, հետևաբար այդ նկատառումից ելնելով 2003 թվականին օգոստոսին գործողության մեջ դրած մեր նոր քրեական օրենսգրքով հոդվածը նախատեսվեց մեկ հանցակազմով, անձին առևանգելը 131 հոդվածն է գործող քրեական օրենսգրքի, որը առաջին մասը միջին ծանրության հանցագործն է, երկրորդ և երրորդ մասերը ծանր հանցագործ են և հետևաբար առավել խիստ են պատժվում։ 131 հոդվածի առաջին մասը նախատեսվում է ազատազրկման ձևով պատիժ 2-ից 4 տարի ժամանակով, երկրորդ մասը 4-ից 8 տարի ժամանակով և երրորդ մասը 7-ից 10 տարի ժամանակով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը սահմանեց համապատասխան հոդված։ Իսկ ինչ են սահմանում մեր ազգային սովորույթները։ Իրականում աղջիկ փախցնելը երբևէ չի եղել ազգային սովորույթ։ Հայ տղամարդը արժանապատվությամբ, սիրով, նվիրումով է նվաճել կնոջ սիրտը։ Նոր տենդենսներն ուղղակիորեն կապված են ոմանց հարսանիքի ծախս չանելու, ոմանց էլ սուտ պատվախնդրության հետ։ Եթե չեք տալիս լավով, կտանենք վատով։ Վատով սկսվածը լավ չի ավարտվում։ Այնպես որ, մինչև ծայրահեղության դիմելը մի լավ ծանրու թեթև արեք։ Լավ է հանուն սիրո և ընդունված կարգով, քան ի հեճուկս և անօրինական ճանապարհ։ Շարունակում ենք ներկայացնել ոստիկանության տարբեր ծառայությունների գծով 2012 թվականին լավագույնը ճանաչված աշխատակիցներին։ Լավագույն քննիչին հանդիպելու համար մեր նկարահանող խումբը մեկնեց Գյումրի։ Պատվավոր տիտխոսակրի աշխատասենյակում ենք։ Երեմ Հակոբյանը ոստիկանության Շիրակի մարզի քնչական բաժնի պետի տեղակալի պաշտոնը նոր է ստանցնել։ Հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ էր, երբ արժանացավ լավագույնի բարձր կոչմանը։ Երեմ Հակոբյանի օրինակով համոզվում ես, մարդն է գեղեցկացնում պաշտոնը և ոչ հակառակը։ Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետ ընդունվելը պատահական չէր։ Հակոբյանների գերդաստանում իրավաբանությունը ընտանեկան գործ է, իսկ Երեմ Պապը երազում էր, որ Երեմ Թորը լավ իրավաբան դառնա ու գերազանցի մյուսներին։ Համալսարանն ավարտելուց և ազգային բանակում ծառայելուց հետո Երեմն ընդունվեց ոստիկանության համակարգ։ Երազանքները կյանքի կոչելու ժամանակներ, և գերդաստանի գործը շարունակեց լավագույնս, իսկ գնահատականը շուշացավ։ Դա մի ուրախություն էր, մի բերքրանք էր, որին երևի թե յուրաքանչյուր ծառայող սպասում է, երազում է։ Պարզապես արաքո գործը սիրով ու նվիրումով, գնահատականն անպայման կլինի, իսկ ամենակարևորը պիտի միշտ մեծագույն բավականություն ստանաս աշխատանքից, համոզված է Երեմ Հակոբյանը։ Եթե ընտրել ես քննիչի մասնագիտությունը, ուրեմն միշտ պիտի հիշես, գործդ մարդկային ճակատագրերի հետ է, և մարդ մնալը առաջնահերթ խնդիր։ Դա ընդգրկուն աշխատանք է, որը պահանջում է մարդուն ճանաչելու, հանգամանքները վերլուծելու, ամենատարբեր իրավիճակներում ճիշտ կողմնորոշվելու ունակություն, տրամաբանություն, մարդու մեջ տեսնել մարդուն և հանցագործի մեջ արթնացնել մարդուն։ Ահա սկզբունքը։ Քննիչը պետք է նաև հոգեբան լինի, քննիչը պետք է նախ ապրի յուրաքանչյուրի հոգսով, իր դիմաց նա ում հետ զրուցում է, ում հարցաքննում է, նա նախ պետք է նրա հոգսով ապրի, նրա իր հոգեվիճակի մեջ մտնի, հասկանա նրա էությունը, որպեսզի նա կարողանա ճիշտ ընկալել, ըմբռնել այն, ինչ կատարվում է, որովհետև մեր աշխատանքը մենք քաղաքացուն մեղադրանք ենք առաջադրում նրա կատարած առարկի համար, մենք պետք է լիովին հասկանանք, ինչ է կատարվել, որպեսզի կարողանանք ճիշտ
Արարքին որակում տակ իրավական կնահատական տալու արարքին։ Երբեք չան տեսել դիմացինի մարդկային արժանիքները։ Սա նաև ոստիկանության պետի պահանջն է։ Ոստիկանը պետք է այնքան մարդասեր լինի, այնքան սիրի մարդուն, որ այս դժվարին աշխատանքի մեջ մուտացիայի չենթարկվի։ Մենք դատապարտված ենք մարդասեր լինելու։ Վլադիմիր Գասպարյանի այս պահանջը Երեմ Հակոբյանի համար աշխատավոճ է։ Ըստ նրա արդարադատությունը երկու նժարով կշերքե. Մի նժարին մեղադրող ապացույցները, մյուսին արդարացնող, իսկ գնահատականը ըստ նժարների դիրքի։ Մարդասեր լինելու համար մի շարք գործոններ են անհրաժեշտ, որոնցից առաջինը լավ ընտանիքն է, ամուր ընտանիքը, ոչ միայն ամուր թիկունք է, այլև լավ գործերի խթան։ Երեմ Հակոբյանի համար հաջողությունների գրավականը Լիլիթ Դուստրն է, մայրը, ում համար երջանկությունն ամփոփվում է որդու հաջողություններով։ Ամեն մայրը բարդ կլիներ երեմիս նման տղա ունենար։ Առաջինը լավ մարդ է տղաս, լավ որդի և հետո լավ մասնագետ։ Մոր և հպարտությունն է անկեղծ և հուզմունքը։ Աշխարի ամենամեծ սիրտը մայրականն է, բռնցքաչափ չէ, մեծ տիեզերքի չափ է։ Տիկին Էլմիրայի սրտում տիեզերքի չափ տեղ կա որդու համար, ու հպարտությունն էլ տիեզերքի չափ է։ Երեմ Հակոբյանը հարուստ գրադարան ունի, կարդում է անպայման մատիտը ձեռքին։ Այդ ամեն ինչը գալիս է իմ պապից, նա իր կարդալուց միշտ նշումներ էր կատարում։ Նա ասում էր, որ այս ամեն ինչը ես անուղղակի փոխանցում եմ իմ ժառանգներին, որպեսզի երբ որ նրանք հերթեն գիրկը հասնեն այդ տողին, չկարտան ու անցնեն, խիստ ուշադրություն դարձնեն այդ տողի վրա։ Մաքիավելի, Տոլստոյ, Դոստոևսկի, Բակուն, Ստումանյան, Չարենց, Երեմ Հակոբյանը զարմացնում է իր վերլուծական մտքով, իր գնահատականներով, իր բազմակողմանի զարգացածությամբ։ Ասում է, շատ հարցերի պատասխանը կարող ես գտնել, եթե գրասեղանիդ միշտ գիրքը բաց է։ Նրա գրասեղանի գիրքն է նաև Աստվածաշունչը։ Աստվածաշունչը դա կյանքի ուղին է, ճիշտ ապրելակերպն է։ Աստվածաշունչում մի միտք կա, ես Աստվածաշնչյան բառերով չասեմ, բայց ասեմ միտքը ինչ է ասում, ասում է, այնտեղ երբեք ուրիշին չանես պատություն, որովհետև նա ինձ խնդրելու է, իսկ ես օգնելու եմ։ Աստվածաշնչյան պատվիրաններով, խորհուրդներով ապրող մարդ է Երեմ Հակոբյանը։ Ես լավ գեն եմ ժառանգել իմ Երեմ պապից և պարտավոր եմ այդ ժառանգությունը պահպանել ու փոխանցել իմ երեխային։ Եթե ամեն մարդ ճիշտ դաստիարակի իր երեխային, վաղը անպայման հզոր պետություն կունենանք, համոզված է Երեմ Հակոբյանը։ Նրա Լիլիթ Դուստրը ամեն օր այդ դասն է առնում, գերազանց գնահատականներ դպրոցում, մրցանակներ դաշնամուրի ու ֆլեյտայի մրցույթներում։ Հայրը Լիլիթի հպարտությունն է, ասում է, որ ամենաշատն ինքն է ուրախացել, երբ հայրիկն արժանացավ լավագույն քննիչի կոչմանը։ Ես անհամբեր սպասում էի, երբ են արտուն գալու, որ գրկեի նրան ու շնորհավոր էի, բայց երբ նա տուն վերադարձավ, ես արդեն քնած էի։ Առավոտյան, երբ արթնացա, ես գրկեցի նրան ու շնորհավորեցի։ Ես շատ հպարտ եմ, որ ունեմ նման բարի ու խելացի հայրիկ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։